Լավ, հիմա մենք սկսենք մեր սովորական քարոզախոսության։ Ես մի թեթև հիշեցնեմ, ինչ որ խոսել ենք սրանից առաջ, մենք խոսեցինք գնիկների մասին, չէ՞։ Առաջի գնիկը բացեց, երկրորդը, երրորդը, չորրորդը, հինգերորդը, հինգ գնիկների մասին մենք խոսեցինք արդեն։ Եվ հինգերորդ գնիկը մենք երկու քարոզներ արինք սեղանի տակ եղած հոգիների մասին, որպեսզի մենք մի քիչ ավելի լավ հասկանանք այդ բոլորի մասին։ Հիմա մենք եկանք, հասանք վեցերորդ գնիկը, վեցերորդ գնիկի մասին, և ինչպես որ եղբայրը գարտած, տեսնենք, թե վեցերորդ գնիկը բացվելուց հետո ինչ բաներ տեղի ունեցան։ Ուրեմն վեցերորդ գնիկն էր, այստեղ ինչ եղավ, վեցերորդ գնիկը երբ որ բացեց, երկրաշարժ եղավ, արևը սևծավ, լուսինը արյունի դարձավ, աստղերը երկնքից թափվեցին, և երկինք գալարվող դոմսի նման քաշվեց, և լեռները, գղզիները իրենց տեղից շարժվեցին, և թագավորները, և մեծամեծները, և ամեն գարքի մարդիկ, սրանք պահվեցին քարայրների մեջ, բաների մեջ, և ասեցին, որ մեր վրա ինգեք, և մեծ ծածկեցեք, անոր երեսից, որ աթոռի վրա է, և գարնուկին, որտև նրա բարգության սաստիկ օրը եկավ, և ով կարող է ազատվել դրանից։ Ուրեմն մի քիչ սրանց մասին խոսենք, և եթե մենք կարողանանք հասցնել, դարձյալ 7-րդ գլխից մենք կշարունակենք։ Ուրեմն նախ տեսանք, երկրաշարժ եղավ, երկրաշարժ եղավ, և մեծ երկրաշարժ եղավ։ Հիմա մի ուրիշ բան էլ գա, որ ձեզի այդ էլ ասեմ, մենք ինչ ունենք ուրեմն այստեղ, 7 գնիկները ունենք, 7 փողերը ունենք, և ունենք 7 սկավառակները։ Ուրեմն այս յուրաքանչյուրը մեկը մյուսին ընդգրկում է իր մեջ։ Ուրեմն երբ որ մենք տեսնում ենք վեցերորդ գնիկի ժամանակ երկրաշարժ եղավ, 7-րդ փողի ժամանակ դարձյալ գրեթե նույն բաները կան, և 7-րդ սկավառակի ժամանակ նույն բաները կան գրեթե։ Մի քիչ ավել կամ մի քիչ բագաս։ Ես սրանք կարդամ և տեսեք մոտավորապես։ Ուրեմն 6-12-ը մենք կարդացինք հիմա, և 6-րդ գնիկը բացավ ու մեծ շարժ մի եղավ, երկրաշարժ եղավ մեծ։ Հետո 7-րդ գնիկը մենք կարդանք, 7-րդ գնիկը, 8-րդ գլուխ 5 համարն է։ Ու հրեշտակը արավ խնգանոցը ու զանեգավ սեղանին գրագեն լեցուց, և ձգեց երկրի վրա, ու եղան ձայներ, որոդումներ, փայլակներ ու երկրաշարժ։ Դարձյալ մենք վերցնենք 7-րդ փողը, 11-րդ գլուխ 19-ը։ Յոթերորդ փողը հնչեցրեց հրեշտակը, երկինքի մեջ մեծ ձայներ եղան, որ գսեին։ Աշխարհի թագավորությունները մեր դերոջը ու իր օձյալին եղան, և ինքը պիտի թագավորե և այլն։ Եվ 19 համարի մեջ գրված է, ու երկինքի մեջ Աստծո դաջարը բացվեցավ, և անոր ուխտին դաբանակը իր դաջարի մեջ երեցավ, ու եղան փայլակներ, ձայներ, որոդումներ ու երկրաշարժ և խոշոր գարգուտ։ Ուրեմն բոլորի ժամանակ տեսնում եք, երկրաշարժը
գա նրան ընկերացող արևի խավարումը եւ գարգուտ եւ այլն քարեգարգուտ եւ այլն այս բոլորը գան նաեւ 7-րդ սկավարակն էլ գարտանք 7-րդ սկավարակը դա 16-րդ գլխի 18 համարն է Ու 7-րդ հրեշտակիր սկավարակ օդի վրա տապեց, ու երկինքի դաջարեն, աթորեն, մեծ ձայն մը ելավսելով, եղավ, եւ փայլակներ, ձայներ, որոդումներ եղան, ու մեծ երկրաշարժ մը եղավ, այնպես որ մարդոց երկրի վրա ալլալեն ի վեր, այնպիսի մեծ երկրաշարժ մը եղած չէր. Եվ մեծ քաղաքը 3 մաս եղավ եւ այլն ազգերի քաղաքները գործանվեցին։ Եվ ամեն գղզիները փախան եւ խոշոր գարգուտ գրեդե տաղանդի մը գշիրկով երկինքեն գիշնեին մարդոց վրա։ Ու մարդիկ հայեցին զաստված գարգուտին հարվածին համար վասնձի խիստ մեծեր այն հարվածը։ Ուրեմն բոլորի դեպքում էլ դեսնում եք 7 սկավարակը, 7 փողը, 7 գնիկը եւ այլն նույն բաներն են երկաշարժով վերջանում է։ Եվ այս մեկը սոսկալի էր, որ ասեց այնպիսի երկաշարժ մարդկանց երկրյալ եղած ժամանակից վեր նմանը չի եղել։ Եվ ինչ եղավ։ Լեռները չգտնվեցան, բլուրները չգտնվեցան, գղզիները փախան։ Ուր փախան գղզիները։ Գղզիները գային օվկիանոսի մեջ, փախան չկան։ Եվ այնքան զորավոր էր, որ քարե գարգուտներ էին թափում վերևից։ Ազգերի քաղաքները գործանվեցին։ Հիմա Լոս Անջելեսի մեջ երկրաշարժ եղավ։ Ուրիշտեղ չի լինի, չէ՞։ Նույնիսկ մոտակա քաղաքները չի լինի։ Ազգերի քաղաքները գործանվեցին։ Երևակայեցեք թե որքան զորավոր երկաշարժ եղած պիտի լինի, որ այդ ժամանակ պիտի գադարվի։ Ես մի անգամ TV-ով դեսա դարիներ առաջ, որ Ալյասկայում 64 թվականին մեծ երկաշարժ էր եղել։ Ըստ սանդղակի աստիճանի 10 աստիճանից ավելի էր, չեմ հիշում թե որքան էր, բայց 10-ը հաստատ կար։ Այս մեր շրջաններում 10 աստիճանի ուժգնությամբ երկրաշարժ չի եղել։ Ուրեմն ֆիլմը, որ ցույց էր տալիս, ես տեսա, ասես գետինը սարի պես սենց խոյացել էր վերև, այսպես։ Բարեբախտաբար բնակչություն շատ չկար այդ շրջանում եւ մոտ 300-350 հոգի մարդ էին մահացել, բայց բարձրակ տներ էլ չկային, բայց եղած տները Ամենևին չկային, կար որ գետիներ իջել, գետինը վերևեր բարձրացել, ահավոր էր։ Եվ պատկերացրեք, ինչ ահավոր պիտի լինի այդ ժամանակ։ Ուրեմն մեծ երկաշարժ եղավ, 6-րդ կնիկը բացավ ու մեջ մեծ երկաշարժ մի եղավ։ Ուրեմն մարդիկ կան, որ իհարկե հայտնության գիրքը երբեք չեն ընդունում, որ տարածի է ինքը, ասում են այլաբանություն է։ Եվ այն բաները, որոնք Մեղության շրջանին գադարվելու են, ասում են դրանք այս ամբողջ 2000 տարիների ընթացքում ժամանակ առ ժամանակ քիչ-քիչ-քիչ-քիչ գադարվում են։ Եվ այլաբանություն են։ Բայց մենք չենք ընդունում դա։ Սխալ է այդ մեկնաբանությունը։ Մենք հավատում ենք, որ հայտնության գրքի մեջ եղած այդ բոլոր դեպքերը նյութականորեն ֆիզիկալ պիտի գադարվի, շոշափելի պիտի գադարվի այդ բոլորը։ Ուրեմն նրանք չեն խորհրդանշում այլաբանություն։ Իբր թե ասենք երկրաշարժը ինչ պիտի լինի, ընկերային շարժում, ազգերի շարժում եւ այլն, այսպիսի բաներ, այլաբանություններ։
բայց մենք սա ընդունում ենք, որ սա ֆիզիկական սրանք ցնցումներ են, որոնք իսկապես պիտի գադարվեն։ Իսկապես պիտի գադարվեն։ Շոշափելի ձևով։ Եվ մենք գիտենք, որ մարգարեությունների մեջ շատ գրված է սրանց մասին, եւ դրանք տարածի բաներ են, որ պիտի գադարվեն։ Դեր Հիսուս Քրիստոս ինքն էլ ասեց, օրինակ Մատթեոս 24-ի մեջ եւ 7 համարներ, գարտամ ձեզ այդտեղից, 24-ի 7-ը, դեսեք դերը ինչ է ասում։ Վասնզի ազգազգի վրա պիտի ելլե ու թագավորություն թագավորության վրա, եւ դեղ դեղ սովեր ու մաղտարաժամներ եւ երկրաշարժներ պիտի ելլան։ Դերը ասեց, որ այդ բոլորը պիտի ելնի, երկրաշարժներ պիտի ելլան, այլաբանություն չի սա։ Դեղ դեղ սովեր ու մաղտարաժամներ, սրանք այլաբանություն չի, իսկական պիտի գադարվի սրանք։ Ուրեմն այսպիսի ֆիզիկական երևույթներ եւ փոփոխություններ կատարվել են մեզնից առաջ նախկինում, եւ աբակային էլ հնարավոր է, որ դարձյալ ավելի զորավոր ձևով կատարվեն։ Օրինակ, Իսրայելի ժողովուրդը Եգիպտոսից դուրս գալուց առաջ 3 օր թանձր խավար եղավ։ Այ գարտամ ես ձեզի ելից կրկից, ելից 10-րդ գլուխն է։ Ելից 10-րդ գլուխը տեսեք այնտեղ ոնց է գրված։ Եվ դեր ասա Մովսեսի, ձերքդ դեպի երկինք երգնցուր, որպեսզի Եգիպտոսի երկրին վրա խավարը լա, ու շոշափելի խավար մը լա։ Եվ Մովսեսի իր ձերքը դեպի երկինք երգնցուց, ու Եգիպտոսի բոլոր երկրի մեջ թանձր խավար եղավ 3 օր, մեկս մեկ չէին տեսներ, եւ 3 օր մեկը իր դեղեն չելավ, բայց Իսրայելի բոլոր որդիները իրենց բնակություններում մեջ լույս ունեին։ Խավար այնքան թանձր էր, որ իրար չէին տեսնում, եւ իրենց դեղի չելան դուրս։ Ուրեմն դա խոմ այլաբանություն չի, չէ՞, իրական բան մնե, որ դեղի ունեցավ։ Դարձյալ մենք հիշում ենք, ինչպես Երուսաղեմում Գողգոտայի վրա, երբ որ Դեր Հիսուս Քրիստոս խաչվում էր, եւ ժամը 6-ից մինչեւ 3-ը, 3 ժամ չարչարանքների ժամերն են Հիսուսի, թանձր խավար եղավ Գողգոտայի վրա։ Եվ այնպես, որ արեգակը խավարեց։ Զաքարիայի մարգարեության մեջ ենք հանդիպում, որտեղ որ հետևյալ բաներն ենք կարդում այնտեղ, Զաքարիա 14-ը, որ մեծ խավար եղավ, եւ իհարկե դա այդ խավարը երկրաշարժի հետևանքով էր, որ եղավ։ Ուեմ երկրաշարժ եղավ, եւ վերևից էի, բայց ես չեմ գարտում այդքանը։ Եվ դուք լեռներուն ձորը պիտի փախչիք, գազի լեռներուն ձորը մինչև ասալ պիտի ասնի, ու պիտի փախչիք, ինչպես երկրաշարժեն փախակ։ Հիշեցնում եմ Մարգարեն, որ նախորոք երկրաշարժ էր եղել, եւ իրենք փախել էին, այդպես պիտի փախչեն դարձյալ երկրաշարժից։ Հուդայի թագավորի Ոզիայի օրերը, եւ իմ դեր Աստվածս պիտի գա, բոլոր սուրբերը քեզ ետ պիտի լան, եւ պիտի լա, որ այն օրը մարգարեությունների մեջ շատ կհանդիպեք, այն օրը, դա դերոջը գալստյան օրն է, այն օրը լույսը բայձար կամ աղոտ պիտի չլա, այն օրը լույսը բայձար կամ աղոտ պիտի չլա, եւ ծորեք ժամանակ մութ պիտի լա, ասում է, ծորեք ու ոչ գիշերը պիտի լա,
Ուրեմ ցերեկը գիշերվա նման պիտի լինի, բայց գիշեր պիտի չլինի։ Եվ դա պիտի լինի երկրաշարժի հետևանքով։ Ուրեմ մայիս 19-ը 1780 թվականին Նյու Անգլանդում, որը ինչպես գիտեք, Միացյալ Նահանգների հյուսիս արևելյան ափին է, ուրեմն հետևյալ բանը տեղի ունեցավ, այդտեղ այդ շրջանում խավարի օր հիշված մի պատմություն կա, որ տեղի է ունեցել 1780 թվականին։ Երևույթը արևի խավարում չէր, ուրեմն սաստի խավար եղավ, և երևույթը արևի խավարում չէր։ Այնքան թանձր էր խավարը, որ գրված է, որ նույնիսկ հնարավոր էր, որ աստղերը դու կարողանայիր տեսնել։ Նույնիսկ ակաղաղները շփոթել էին և գարձում էին արդեն արևոտյան ժամանակն է, սկսել էին կանչել։ Մինչև հիմա էլ այդ երևույթը չի բարձաբանված, թե ինչ էր դա, այդպես էլ մնացել է, և հիշումում է պատմության մեջ, որպես խավար օր։ Հով էլ մարգարեն է գրում, և ասում է երկինքի մեջ ու երկրի վրա ինչեր տեղի ունեցան, հով էլ մարգարեն, գարտամ ես ձեզի այդ տեղից, հով էլ մարգարեն, հով էլ երկրորդ գլուխ և 30-31 համարներն է, ու երկնքի մեջ ու երկրի վրա նշաններ պիտի դնեմ, արյուն ու գրակ և ձուխի սյուն, արևը խավարի պիտի դառնա ու լուսինը արյունի, դեր դերո չմեծ ու աեղ օրը չեգած։ Ուրեմն, խավար պիտի լինի, արևը պիտի խավարի, և լուսինը իր արյունի պիտի վերածվի, և խավար պիտի լինի, լույս պիտի չլինի։ Այս դեպքը, ուրեմն, եթե մենք մի քիչ նախորդ կարդայինք այդտեղից, հով էլ մարգարեին է, այս տողերը պատկանում է Պենտեկոստեի օրվան, 28 համարը, ու պիտի լինի, որ ասկի ետև իմ հոգիս ամեն մարմնի վրա պիտի թափեմ, և ձեր դղակները և ձեր աղջիկները պիտի մարգարեանան, ձերերը երազներ պիտի տեսնեն, երդասարդներ, դեսիկներ պիտի տեսնեն, և ձարաներուն վրայալ, աղախիններուն վրայալ, այն օրը իմ հոգիս պիտի թափեմ։ Հետո ավելացնում է, ու երկինքի մեջ ու երկրի վրա նշաններ պիտի դնեմ, արյուն ու գրակ և ձուխի սյուն, արևը պիտի խավարի և լուսինը արյունի պիտի դառնա։ Ուրեմ այս մարգարեությունը ունի երկու բաժին, մեկը առաջին բաժինը 28 համարից գադարվեց Պենտեկոստեի օրը, և որ Սուրբ Հոգին եկավ, ամենը նստած էին Երուսաղեմում, Սուրբ Հոգին եկավ, և ամենը Սուրբ Հոգիով լցվեցին, այդտեղ օդար լեզուներ խոսեցին, և այլն, ինչ որ գրված է, բայց մնացած մասը երկինքի մեջ ու երկրի վրա նշաններ, արևը գրագի և այլն խավարի միտարնա, այդ բաժինը մնաց Պենտեկոստեից չգադարվեց, մնաց Նեղուկյան շրջանի ավարդին պիտի գադարվի դա, և Պենտեկոստեան այդ երևույթը ինչ-որ գադարվեց հոգեգարոստյան օրը, պիտի գրգնվի Նեղուկյան շրջանին, ուրեմն մնացած բաները, արևը պիտի խավարի և լուսինը իր լույսը պիտի չդա, այս բոլորը պիտի շարունակվի այն ժամանակ պիտի լինի, և դերը իր հոգին, իր ձարաների վրա պիտի թափի, նրանք մանավանդ 144,000-ը, նրանք պիտի գնան բոլոր աշխարհով մեկ, պիտի ավետարանչություն անեն, և որ երկիրը որ գնան, նրանց լեզվով պիտի խոսեն, այսինքն պիտի հասկանան նրանք իրենց լեզվով, ինչ որ Պենտեկոստեի օրը եղել էր։ Ուրեմն գեսը այն ժամանակ եղավ, գեսը Նեղուկյան շրջանի ավարդին պիտի գադարվի։
Եսայի մարգարեն է գրում, 13-րդ գլուխն է Եսայի և 9 դաս համարները, Եսայի 13-ը գարտանք այդ տեղից էլ, Ահա դերոջը օրը գուկա անգթությամբ, սրտմտությամբ և սաստիկ պարգությամբ, որբեսի երգիրը ավերակ դարձն է, ու անոր մեղավորները անգե բնաջինջն է, վասնձի երգնքի աստղերը ու անոնց համաստեղությունները իրենց լույսը պիտի չդան, որմ խավար պիտի լինի։ Արևի իր ելած ադենը պիտի խավարի, ու լուսինը իր լույսը պիտի չդա։ Ուստի ես պիտի բաչեմ աշխարհը իր չարության համար, և անբարիշները իրենց անորոշության համար, և հբարտներուն հբարդությունը պիտի դատրեցնեմ, բռնավորներուն գոռոզությունը պիտի ցածնեմ։ Ուստի պիտի սարսեմ երկինքը ու երկիրը, պիտի սարսեմ թե երկինքը և թե երկիրը։ Զորաստերոջը սրտմտությունովը անոր սաստիկ բարգության օրը։ Ուրեմն ասված երկինքն է, երկիրն էլ պիտի սարսի։ Մենք դեռ կխոսենք դրա մասին։ Ես այն մի ուրիշ համար էլ ունի, 34-ի 4 համարը, որտեղ որ գրված է, որ երկինքը մագաղատի պես պիտի գալարվի, երկինքը։ Գարտանք, ես այի 34։ Եսայի 34 և 4 համարը։ Ու երկինքի բոլոր զորքերը պիտի հալին, ու երկինք մագաղատի պես պիտի գալարի, և անոր բոլոր զորքերը վար պիտի թափին, ինչպես տերևը որտենքը թափի, ու ինչպես թուզը թզենիենգը թապի։ Ուրեմն երկինքը բոլոր զորքերը, երկինքի բոլոր զորքերը, ինչ զորք կա երկինքի մեջ, պիտի հալին, ու երկինք մագաղատի պես պիտի գալարվի, մագաղատի պես, երկինքը մագաղատի պես պիտի գալարվի։ Եվ Եփրեսիս թուղթի մեջ ասում է հրակյալը, ամենը պիտի փոխվին, վերարգույ պես պիտի գալարես սանոնք և պիտի փոխվին։ Երկինքը գրված է փախավ, ու երկինքը փախավ, ահա նոր երկինք և նոր երկիր եղավ, առաջվար երկինքը փախավ, ուր փախավ առաջվար երկինքը, երկինքը մագաղատի պես պիտի գալարվի։ Ուրեմ թե երկինքը և թե երկրի վրա բաներ ունի անելի Աստված։ Այո, և Պետրոս առաքյալն է երկրորդ թղթի մեջ է գրում, ասում է դարենքները բռնկած պիտի լուծվին, և ինչ որ երկրի վրա գա, ամեն բան պիտի այրվի, և հետո ավելացնում է, ուստի քանի որ այս բոլոր բաները պիտի այրվին, մեզի ինչպիսի մարդիկը լալ գվայլ է, ուրեմը սուրվ բարմունքով, բարեբաշտությունով, այդպես աբրել և այլն։ Ուրիշ մի դեպք էլ նոյեմբեր 13, 1833-ին, չգիտեմ Միացյալ Նահանգների որ շրջաններում, շրջանում է գադարվել, երեկոյան 3 ժամ շարունակ տեղացել են երկնաքարեր, սարսափի մատնելով մարդկանց, և գարձել են, որ աշխարի վերջը հասել է արդեն, 3 ժամ շարունակ, երկնային քարեր են թափել իրենց վրա։ Եվ նման դեպքեր մենք հայտնության գրքի մեջ շատ հանդիպում ենք այդ մասին։ Մի ուրիշ բան էլ գա, որ չգիտեմ որ թվականին,
Չիկագո քաղաքը այրվեց ամբողջ ուչամբ։ Եվ մի ֆիլմ էին հանել, եւ այդ ֆիլմի մեջ ցույց էին տալիս, որ մարդը առավոտ կանող լապտերը ձերքին մտելեր գոմը, որպեսի կովը գտի, եւ անասունը բադաբար բադագան ոտկով բաներ արե, եւ լամպը շրջվել էր, մեջի հեղուկ գազը թափվել էր, եւ սկսել էր հրդեհը, այնպես որ ամբողջ քաղաքը չկարողացան ազատել, որտեւ փայտից էին շինված այն ժամանակ, փայտից էին շինված ոլորտները եւ այրվեցին լրիվ։ Այդ ձեւի ֆիլմ էին անել, բայց տարիներ հետո ավելի ուսումնասիրեցին, տեսան, որ երևույթը բոլորովին տարբեր էր։ Նախ նկատել էին, որ հրդեհը քաղաքի տարբեր մասերից բռնկվել էր, ոչ թե մի դեղից, տարբեր մասերից։ Հետո նկատել էին հետևյալը, նույն միջօրեգանի վրա, ծովի վրա նավեր էին եղել, եւ այդ նավերը նույն ձևով այրվել էին, որտեւ երկնաքարեր էր իջել, ինչպես Սոդոմ Գոմորը եղավ, երկնքից քարե գարգուտներ թափվեցին, եւ դրա հետ միասին գրագով խառնված, եւ այդ ձևով այրվել էին դրանք։ Ուրեմն տեսնում ենք, որ երկնքից քարե գարգուտներ կարող են գալ, եւ մենք վերջի 7-րդ սկավառակը, երբ որ մենք կարդացինք, եւ մեծ երկրաշարժ եղավ, եւ քարե գարգուտներ, եւ որքան մեծությամբ, որքան եք ուզում, որ մեծելնի, 100 pound, 42 կիլո կշռով քարե գարգուտներ, ով կդիմանա, ինչ կդիմանա այդ բոլորին։ Եվ քանի որ դրանք գրված են, հեքիաթ չեն, Աստծո խոսքն է, պիտի գադարվի դրանք։ Ուրեմն այսպիսի ֆիզիկական ցնցումները, որոնք պատահում են, երկրի ծննդական ցավերն են, որպեսի ծնունդ տա հազարամյա դարաշրջանի նոր աշխարհին։ Եվ Հիսուս ասաց, պետք է որ սրանք լինի, բայց դեռ ցավերի սկիզբն են սրանք։ Ուրեմն Նեղության շրջանին ահա որ պիտի լինի, այս բոլոր ցնցումները աշխարհի նոր ընթաց պիտի դա։ Բերը պիտի գա, եւ ահա ամեն բան նոր պիտի անի։ Այնպես որ մենք հավատքով սպասենք։ Քրիստոս այս շրջանը ներկայացրեց հետևյալ ձևով։ Մատթեոս 24-րդ գլուխն է, Մատթեոս 24, եւ 29-ը համարը, 24-29-ը։ Եվ շուտ մը այն նեղության օրերեն ետև, արեգակը պիտի խավարի, ու լուսինը իր լույսը պիտի չդա, եւ աստղերը երկինքեն պիտի իհնան, ու երկինքի զորությունները պիտի շարժեն, եւ այն ադեմ որդվոմ մարդոն նշանը պիտի երևնա, դերը պիտի գա եկեղեցի հետ միասին։ Ուրեմն արեգակը պիտի խավարի, բայց նշանակում է, որ ցերեկով, գիշեր չի, որտեղ գիշեր լինի, արդեն արև չի լինի։ Ուրեմն արեգակը պիտի խավարի, խավար պիտի լինի։ Այս բոլորը մեր կարդացած դեղին է վերաբերվում, չէ՞։ Արեգակը պիտի խավարի, լուսինը իր լույսը պիտի չդա, աստղերը երկինքեն պիտի իհնան, անշուշտ մեկը, որ աստղերից գաղափար ունի, մեկի չպիտի ձիծաղա, պիտի ասի, որ այնպիսի աստղեր կան, որ արևից մի 100 անգամ մեծ են։ Եվ պիտի կարծեմ, որ Աստծո խոսքը հեքիաթ է, հեքիաթ են խոսում, բայց այդպես չի։ Այդտեղ երկնաքարերը, ասեցինք 100 փանկնոց քարերը, որ պիտի գան, ուրեմն երկնաքարեր պիտի գան, մետեորիտներ պիտի գան, ասուպներ պիտի գան, մի խոսքով լեցում կա այդտեղ Ջուպիտերի եւ մարզի արանքը, Քայբեր բելտը կա, լեցուն այդտեղ քարեր կան, լեցուն։ Հիմա ուրիշ մի բան էլ կա, որ ասում են մեկ
արև մգա, որ մոդենում է մեզի, իբիրու անունով, որը կարողը մեծ վտանգ հասցնի մեր երկրին, թե երբ պիտի գա չգիտենք, միգուցե այն ժամանակ պիտի գա, այնպես որ այդ պաշտպանները պիտի կատարվեն։ Գրված էր նաև, որ երկինքի զորությունները պիտի շարժին։ Մենք հիմա շատ կարտացինք չէ, երկինքի մեջ պիտի սարսեմ երկինքը, երկիրը, երկինքի մեջ եղած զորությունները պիտի շարժին։ Սրանք ինչ են։ Մենք ուրիշ անգամներ խոսել ենք սրանց մասին, մենք գիտենք, որ Եփեսացիս թղթի մեջ գրված է, ինչ է գրված, Եփեսացիս 6-րդ գլխի մեջ է, գարտանք այնտեղից, Եփեսացիս 6-րդ գլուխը, որտեղ առաքյալը ասում է, որ ձեր վրա հագեք Աստծո սպառազինությունը, որպեսզի կարող լինեք սատանայի հնարքներին դեմ դնել, 6-րդ գլխի 11 համարն եմ գարտում։ Վասնզի մեր պատերազմը արյունի ու մարմնի հետ չէ, հավա իշխանություններու ու բեդություններու հետ և այս խավար աշխարի իշխաններու հետ, երկնավորներու մեջ եղող չար ոգիների հետ։ Ուրեմն, սատանան, որ օդի իշխանության իշխանն է, մեկը չի ասում, թե օդի մեջ ինչ իշխանություն կա, սատանան ինչպես է գարավարում երկնքից, ներկա տեխնոլոգիայով ուրախանում են։ Չգիտեմ, որ սատանան այդ բոլորը դվել է, որպեսի նրանցով խապի մարդկանց։ Եվ ինքը օդի մեջից կառավարում է, օդի իշխանության իշխանը։ Բյուրավոր այդտեղ դևեր կան, սատանայի ընկերացող ապստամբ հրեշտակները կան, որոնք վխտում են իրենք և բոլոր երկիրը կոնտրոլ են անում։ Ուրեմն մեր պատերազմը մարմինի արյունի հետ չէ, օդի մեջ եղող չար ոգիների հետ։ Օդի մեջ չենք տեսնում մենք, չենք տեսնում, չար ոգիներ կան, որոնք կործում են։ Մենք արդեն հայտնության գրքի 12-րդ գլխի մեջ մենք այնտեղ գարտում ենք, որ և երկինքի մեջ պատերազմ եղավ։ Վիշապը սատանան իր հրեշտակներով և Միքայելը իր հրեշտակներով պատերազմ արին և սատանան չգարձավ, վիշապը չգարողացավ դիմանալ և վարձկվեց ինքը և իր հրեշտակներն էլ։ Ուրեմն տեսնում եք, օդի մեջ լեցուն են, վխտում են սրանք և Աստված ասում է, պիտի ցնցի երկինքը։ Ադեն մը երկիրը ցնցեց, ասում է Հրակյալը, որը գրված է Անգեի մարգարեության մեջ, այ ես շուտով երկինք ու երկիրը ձով ու ցամաքը պիտի շարժեմ ասեց։ Եվ Պողոս Հրակյալն է գրում Եբրայեցի ստուգտի մեջ, ասում է մի ժամանակ երկիրը շարժեց, հիմա խոստացել է երկինքն էլ պիտի շարժի։ Շարժվող բաները շինված բաներում ես, որպեսի հաստատ բաները, անշարժ բաները հաստատ մնան։ Այսինքն անշարժ թագավորությունը հաստատ մնա, որ Քրիստոսի թագավորությունն է։ Ուրեմն Աստված պիտի շարժի երկինքն էլ ու երկիրն էլ։ Ուրիշ մի համար կա այս ուղղությամբ, Եսայի 24-րդ գլուխն է, բացենք և գարտանք այնտեղից, Եսայի 24-րդ գլուխը։ Եվ 21 համարը։ Այն օրը դերը բարձրեն այցելություն պիտի ունենա հպարտներու զորքին ու երկրի վրա երկրի թագավորներուն։ Այն օրը դերը բարձրեն այցելություն պիտի ունենա, ավելի ուղիղ թարգմանությունը հետևյալն է։ Այն օրը դերը բարձր եղող հպարտության զորքին այցելություն պիտի անի։ Այն օրը դերը բարձր, այսինքն օդի մեջ եղող հպարտության զորքին
ու երկրի վրա երկրի թակավորներուն։ Ուրեմն թե երկինքի մեջ եղողներին եւ թե երկրի վրա եղող թակավորներին այցելություն պիտի ենե մանավանդ ները ակա Քրիստոսին եւ իրեն միացող 10 երկրները դաշնակից զորքը իրա նրանց այցելություն պիտի անի եւ երևակայեցեք թե ինչ պիտի անի։ Եվ անոնք պիտի ժողովվին, ինչպես բանդարգալները գուբի մեջ կժողովվին, ու բանդի մեջ պիտի գործվին։ Եվ շատ ադենեն ետ կա անոնց այցելություն պիտի ելլա։ Գիտեք, առաջվա բանդերը, ասենք թե, օրինակ Հովսեփ գեղեցիկը, երբ որ Եգիպտոս տարվեց, եւ բանդը դրվեց, փոս էր լինում, մեծ փոս էին անում, վրեն ծածկում էին, Եվ որ այդտեղ չէին կարող դուրս գալ իրենք, այդտեղ էին մնում, եւ ասում է Եսային Աստծո խոսքը, «Անոնք պիտի ժողովվին այցելություն անելուց հետո Աստված, նրանք պիտի ժողովվին, ինչպես բանդարգալները գուբին մեջ կժողովվին, ու բանդին մեջ պիտի գործվին»։ Այդ բանդը գուբը ասածը, այցելություն անելուց հետո նրանք պիտի իջնեն դժողքը։ Սատանան եւ իր բոլոր զորքը, Հակա Քրիստոսը իր բոլոր զորքը, բոլոր սպաննվածները պիտի իջնեն գուբի մեջը, դժողքը պիտի իջնեն, եւ շատ ադենեն ետ կը անոնց այցելություն պիտի ելլա։ Շատ ադենեն ետ կը ասածը, հազարամյա շրջանը ավարտելուց հետո, 1000 տարի հետո, Ջերմագաթորի դատաստանը պիտի ելնի, եւ նրանք պիտի դատվեն այնտեղ։ Եվ նոր պիտի գնան ձձումբով այրվող գրագի լիճը։ Ես անցյալ մի առիթով էլ խոսել էի, որ այս բոլորի, բոլոր բաները եվ որ գադարվի, մարդիկ պիտի հասկանան, որ սա բնական մի աղետ չի, այսինքն ինչպես որ իմա ասենք, ով այում հրաբուխ է եւ լավան քանի շապատ է արդեն վեր է ելում եւ այլն, կամ երկրաշարժներ են լինում այստեղ այնտեղ եւ այլն, բնական ձևով եղող բաներ էլ կան, բայց այն ժամանակ մարդիկ պիտի հասկանան, որ սա բնական մի երևույթ չի, որտեւ անբնական է, եւ պիտի հասկանան, որ Աստուծո ձեռքի գործն է սա։ Եվ մենք մտածում ենք, որ առողջ մտածող մեկը ինչ պիտի անի, պիտի հայի Աստծո անունը, իհարկե ոչ, եւ նրանք պետք է որ աբաշխարեն, եւ թողություն պետք է խնդրեն, որ Աստված ողորմի իրենց, այդ չեն անում, եւ մարդիկ հայում են Աստծո անունը, եւ այդ բոլոր հարվածները գալիս է իրենց վրա։ Մենք այդպես կարտացինք այստեղ, որ եւ բոլոր մարդիկ լերներուն եւ աբարաժներուն գսեին, մեր վրա ինգեք ու մեզ ծածկեցեք անոր երեսեն, որ աթորին վրա գնստի ու գարնուգին բարգությունեն, վասսզի անոր բարգության մեծ օրը եկավ, ով գրնա դիմանալ։ Եթե չեք դիմանում, աբաշխարեք, չէ՞, աբաշխարեք։ Մի անգամ, երբ որ Եղյան ու Մովսեսը եկել էին Երուսաղեմ, Նեղության շրջանին, ների հետ, ները սպաննեց իրենց, բայց 3 օր հետո, 3.5 օր հետո, իրենց ոգին իրենց վրա եկավ և համբարձվեցին երկինք։ Այն ժամանակ գրված է, որ մեծ երկրաշարժ եղավ Երուսաղեմի մեջ, այդ երկրաշարժից 7000 մարդիկ մեռան, եւ մնացածը վախով լցվելով փառք ծվին Աստծո։ Այսինքն աբաշխարեցին մարդիկ, աման-աման ասին, որ փրկվեն։ Բայց սրանք այդպես չեն ասում, այդպես չեն ասում, հայում են Աստծո անունը։ Եթե մենք կարտանք 16-րդ գլուխը, եւ մարդիկ հայեցին զաստված կարգուդին հարվածին համար,
was uns rist mezer ein harvaze haiyetsin astlduanun dasnevetserot galkhi in hamara uanor zorutyun dervetsav khoshagar ne areve martik gragov khoshagar yegan hedo sastik taken khoshagar yegan martik yev haiyetsin astldu anuna որ այս հարվածներում վրա իշխանություն ունի ու չափ աշխարեցին, որ անոր փառք տան։ 11 համար ու երկինքի աստվածը հայոյեցին իրենց ցավերուն եւ իրենց պալարներուն պատճառով, որ իրենց գործերեն ու իրենց գործերեն չափ աշխարեցին։ Զարմանալի է։ Եվ գրված է ղևդացված գրքի մեջ, որ եթե այն անձը, որ աստծո անունը հայոյի, պետք է քարգոզեն նրան, օրենքը այդ էր։ Եվ հիմա ինչ եղավ, մարդիկ հայում են Աստծո անունը, Աստված երկինքից ինքն է քարգոզում։ Երևակայեցեք այդ 100 pound notes քարերը վերևից թափում է, մի քիչ խոշոր գարգուտ է լինում, գոդորում ամեն ինչ փչացնում է, ծառերը եւ դաշտերը, այգիները, մեքենաները, աբագիներն է գոդրում եւ այլն։ Երևակայեցեք այդ հսկա քարերը վերևից թափի, ինչ կլինի։ Եվ մարդիկ խստանում են։ Ուրեմն, այսօրվա մեր գարտացած դեղը, այս կանով մենք ավարտում ենք, որտեղ որ մենք գարտացինք, 6-րդ գնիկը, երբ որ բացավ, այս բոլոր բաները եղավ։ Ուրեմն ինչ եղավ, մեծ շարժ եղավ, արևը սևծավ, մազեղեն քուրցի պես, լուսինը արյունի վերածվեց, եւ երկինքի աստղերը գետինը թափվեցան, ինչպես աստիկով են շարժված թզենին, եւ երկինք գալարվող դոմսի պես կքաշվեր, ու երկինքի զորությունները կշարժվեին։ Մենք այս բոլորի մասին ուրեմն խոսեցինք այս կանը։ Հաջորդը, որ մենք պիտի խոսենք, դա 7-րդ գլխի առաջի համարն է, որտեղ որ գրված է, եւ դեսա 4 հրեշտակներ, որոնք երկրի 4 անգյունը գեցեր էին ու երկրի 4 հովերը բռներ էին, որբեսի երկրի վրա հով չփչե ու ոչ ծովու վրա, ոչ ա ձարիմը վրա։ Ուրի շերեշտակը դեսա, որ արևելքեն ելավ, գենտանի աստծո գնիկը ուներ, եւ մեծ ցայնով աղաղակեց այն 4 հրեշտակներուն, որոնց իշխանություն դրված էր երկրի ու ծովու վնասելու։ Ու ասավ, երկրի վրաս մի ենեք, ոչ ծովին, ոչ ծարերուն, մինչև մեր աստծուն ծարաների ջագատները գնքենք։ Եվ գնքվածների թիվը 144,000 էր։ Հաջորդը այդ է, մի քանի բաներ եմ ասեմ եւ վերջացնեմ։ Ուրեմն նախ դեսնում ենք, որ 6-րդ եւ 7-րդ գնիկի միջև, բացվելու միջև ինտերվալ մը գա, այսինքն հատված մը գա, դատար մը գա։ Եվ այդ դատարի մեջ կատարվող բաները հետեւյալն են, որ այստեղ մենք տեսնում ենք երկու բան։ 144,000 ընդերյալները իսրայելիցից, պիտի գնքվեն սրանք Աստծո գնիկովը։ Դրանից հետո մեծ բազմությունը ամեն ազգերի, ցեղերից, լեզուներից, որոնք պիտի փրկվեն սրանք, եւ սրանց համար գրվեց, որ որտեղ են եկան սրանք, ասոնք են մեծ նեղությունի եկողները։ Ուրեմն տեսնում ենք, որ մեծ նեղության շրջանին դարձյալ փրկվողներ մի դիլնեն, բավական ժողովուրդ։ Մեր ուսին էլ դրել ենք այդ նեղության շրջանին փրկվողների վրա, ասում ենք, գոնե մեր հարազատները, մեր երեխաները, եթե չաբաշխար են, գոնե այդ ժամանակ ասված ողորմություն անի Սուրբ Օգին այցելի, որ գոնե նրանք փրկվեն։ Ուրեմն հաջորդ բանը այդ է, եւ 6-րդ եւ 7-րդ գնիկների միջև եղած դեպքերը սրանք են։ Հաջորդ 7-րդ գնիկը արդեն գլնի 8-րդ գլխից։
Լավ, այսքանը, այսքանը ինչ որ ուզում էինք այսօր խոսել։ Թեև հիմա պիտի ասենք, որ մեզի, ինչպես սկզբից էլ ասեցի, մեզի համար մասնավոր մի բան չկա, բայց մենք այս բոլոր բաները նկատի առնենք, որ պիտի գադարվի։ Մենք կարողանանք մարդկանց խոսել, սովորացնել, որ այսպիսի օրեր են սպասում։ Եվ եթե չաբաշխարեն, վայ իրենց։ Ուրեմն ասված է, որ այցելություն անի այս շնորհքի շրջանին, մեր հարազատների, մեր ազգին այցելություն անի, որպեսի շատերը գոնե կարողանան Տեր Հիսուս Քրիստոսին հավատալով փրկվել։ Տերը օրհնի ամենս էլ, ամեն։